Խոսելով Չարչյանի մասին, ինձ համար շատ տարօրինակավոր որ բժշկական հանրությունը այս ամենի դեմ աչքա փակում ու ոչ մեկ թեկուզ եւ գործադուլով չեն կարողան նրանց բողոքի ակցիան, նրանց ձայնը հասանելի դարձնեն այսօրվա կառավարությանը, որ նման մարդը, ով հենց 44-օրյա պատերազմից հետո մի շարք տղաների կյանք փրկեց, մի շարք տղաների կյանք պարգևեց, այսօր այդ մարդը գտնվում է ճաղերի հետևում, այդտեղ բավական չի, առողջական վիճակն էլ մարդու շատ ծանր է։ Ես զարմանում եմ, որ բժիշկները լռում են, չնայած այս 3 տարում պետքա որ չզարմանայի, որովհետև 3 տարում բավականին շատ իրադարձություններ եղան հենց բժշկական ոլորտում, կապված անօրինական տնօրեններին ազատել, անօրինական ձևով տարբեր բժիշկների ազատել, կորոնաբլեֆը եւ այլն ու բժիշկները լռում են։ Կարծում եմ կգա մի պահ, որ մեր բժիշկները կհասկանան, որ այս իրավիճակը կարող է յուրաքանչյուրից դրան է չոքել, որովհետև դալինի Չարչյան, դալինի Կոշկյան, դալինի Մուրադյան Արմեն, հիշում եք այս վերջերս Բաբլոյան, ով ուզում է դալինի, հիշում եք այս վերջերս Արտոյին, Արտավաս Սահակյանին, էլի ինչ որ ճնշումներ են գործադրել, այսինքն այս մարդկանց համար արժեք գոյություն չունի, այս մարդիկ ատում են այն միջավայր, այն մարդկանց, ովքեր որ մի քանի իրանց ասած level-ով բարձր են իրանցից, ովքեր կայացած են, ովքեր հասկանում են, որ կարող են այս երկրի համար որովհետեւ ներդրում ունենալ, լոմա ունենալ, ովքեր ունեցել են մինչև այսօր այդ ամենը, ձեռքբերումներ ունեն, ովքեր անուն ունեն, ու այդ մարդիկ վերածվում են այդ ինստիտուտը, ոնց որ վերածվում են հերոս ինստիտուտը, բանակ ինստիտուտը, ամեն ինչ վերածվում են, հիմա հերթը հասել է բժիշկներին։ Ուղղակի ես որպես բժիշկ ցավ եմ ապրում եւ ոչ եմ անում յուրաքանչյուր բժշկի, լինի դա շարքային բժշկ, լինի դա պրոֆեսոր, չգիտեմ, լինի դա գիտությունների տեխնատոր, ճիշտ կլինի, որ մենք բոլորս մեր բողոքի ձայնը բարձրացնենք։ Ուսանողությունը նաեւ, գիտեք, նաեւ տարօրինակը հետ Պալ Չարչյանի հիմնարկի աշխատողների այդ դիրքորոշում այս ամենին։ Եվ ճիշտ կլիներ, որ մենք բոլորս համախմբվենք եւ մեր բողոքի ձայնը բարձրացնենք, միգուցե այդ դեպքում հասանելի լինեն։ Ամեն դեպքում մարդու առողջությունից թանկ, կարծում եմ այսօր ոչինչ չկա, եւ նաեւ առողջություն եւ հայրենիք։ Կորցրել ենք հայրենիքը, հիմա յուրաքանչյուրը կարա կորցնի իր առողջությունը, եթե բժիշկները մի որոշ ժամանակով, չգիտեմ, բողոքի ձայն բարձրացնեն, գործադուլ անեն, ինչ որ մի ձև արտահայտեն իրանց բողոքը ու կարողանան, այսպես ասած, սատար կանգնել պրոֆեսոր Չարչյանին, այլ կերպ չի կարող լինել։ Հուսանք, որ կգա մի պահ, որ եւ շատ ուշ չի լինի, որ մեր բժշկական համայնքը ոտքի կկանգնի ու կպայքարի այս ամենի դեմ։ Ամենայն դեպս ես հույսս դեռ չեմ կորցնում։ Ինչու է թիրախավորել պարոն Չարչյանին, ձեր կարծիքով ինչու է հատկապես ինքը։ Ես նոր ասացի, որովհետև այսօր ես կառավարությունը տանել չի կարողանում գրագետ մարդկանց, տանել չի կարողանում աստիճանով, չգիտեմ, ինտելեկտով ավելի բարձր մարդկանց, հայրենիք դաշինքի ամենաբարձր այն ստատուս ունեցող մարդկանցից մեկն էր, այդ մարդն ինչ որ մի հատ, չգիտեմ, ընդամենը թեթև խոսակցություններ եղել իր բուժ հաստատությունում, պետք էր այդպես մի բան, որպեսզի դաշինքի մարդկանց կարողանար ընկճել, ինչը որ չգիտեմ իր մոտ կստացվի թե ոչ, մարդը արեց դա, ուրիշ դրան բացատրություն չկա, բացատրությունը հիմա էլ բժշկական ինստիտուտը, բժշկական համակարգ, բժշկական համայնք վերացնելն է։